2013 թվական օգոստոսի 17 Գորգիսատը ժողովուրդն էսել Մանգոյի շենքը դիառեմոնտերած համարյա բրձնինգը Իշեք չէ իշ ողբերգական վիճակի էր երկրաշարժից հետո Ներքին հարդարման աշխատանքները կերտան, մեկ է բարձր բան գործել Ես է Գորգիսատը Ես անգամ երևի շատ չխորանանք ներս Այս ովը կարոցել էր Մերկու Արգյան նայեք ինչ կկադարի, դե բանը չի փոխվել, նույն ծառերն են, նույն օդերն են, ենք որ չսես թե երբ է ժամանակը, դաժե ֆանարները, ստոլբները, այն պրոստը ներգած են, կարմիր կապուտ, ինչ մի բան չի փոխվել, դե դաժե կուզեք իմանաք ասֆալտն է նույն, Սկան ժամանակվա ասպալտն է չի փոխվե։ Ահա, դե շատ չխորանանք այսպես ասաց, այս էլ մեր, ու ես կասեի հավերշ մեր ու ձեր Գորգիսատը։ Եսել Սև հիվանդանոսն է Կալուստ Գյուրբեգյանի անվան Եղորդյան Սպես էր մեր քաղաքն էսօր